Հայաստանի տնտեսության զարգացումները շեղվել են տնտեսական օրինաչափությունների տրամաբանությունից, մինչ համաշխարհային տնտեսությունը ռուս-ուկրաինական հակամարտության ու Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների հետևանքով բախվել է լուրջ դժվարությունների հետ, կորցնելով աճի հեռանկարները, Հայաստանի տնտեսությունը պարզապես հրաշքներ է գործում։ Զարգացումները մի բան էլ ակտիվացել են։ 2022-ի ապրիլին տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 108.8%, իսկ հունվար-ապրիլը 109.4%։ Որ մարտ ամսվա 167%-ից հետո տնտեսական աճն արագացել է։ Պետք է նշել, որ այս աճն էապես ավելին կլիներ, եթե վերին Լարսի խցանումը չլիներ, որի ուղղությամբ Հայաստանի կառավարությունը տարբեր ուղություններով աշխատանքներ է տանում, որպիսի հնարավորինս արագ իրավիճակը շտկվի։ Հայաստան սոցիալ-տնտեսական իրավիճակի վերաբերյալ ապրիլի օպերատիվ ցուցանիշների հրապարակումից հետո իր ֆեյսբուքյան էջում այսպիսի գրառում էր կատարել Էկոնոմիկայի նախարարը։ Պաշտոնական տվյալներով իսկապես ապրիլին նախորդ ամսվա համեմատ Հայաստանի տնտեսության ակտիվությունն արագացել է, թեև 4 ամիսների արդյունքներով տնտեսական ակտիվության ցուցանիշը շարունակել է նվազել։ Եթե հունվարին տնտեսական ակտիվության աճը Հայաստանում նախնական տվյալներով 15.4% է, ապա արդեն հունվար-փետրվարին իջել է 12%-ի։ Եռամսյակի ակտիվության ցուցանիշն էլ այլևս երկնիշ չէ։ Հունվար-մարտին տնտեսական ակտիվության աճը կազմել է 9.6%, չնայած ապրիլին նախորդ տարվա ապրիլի համեմատ պաշտոնական վիճակագրությունը 8.8% աճ արձանագրել։ 4 ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշը եռամսյակային 9.6%-ից դարձել է 9.4%։ Ռուս-ուկրաինական հակամարտությունից ու Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցներից հետո համաշխարհային տնտեսության զարգացումների տեմպն ընկել է։ Միջազգային ֆինանսական կազմակերպությունները լավ ապագա չեն կանխատեսում համաշխարհային տնտեսության համար, իրար հերթ չտալով նվազեցնում են տնտեսական աճի ակնկալիքները։ Նվազեցրել են նաև Հայաստանի տնտեսության աճի կանխատեսումները, ընդ որում շատ կտրուկ։ Նախորդ կանխատեսումների համեմատ առնվազն 2-3 անգամով։ Բայց ինչպես տեսնում ենք, պաշտոնական վիճակագրության արձանագրումները ոչ մի կերպ չեն տեղավորվում տնտեսական օրինաչափությունների տրամաբանության ու ներկայացված կանխատեսումների մեջ։ Չնայած հակամարտությունից ու պատժամիջոցներից հետո համաշխարհային և հատկապես հիմնական գործընկեր երկրների, մասնավորապես Ռուսաստանի տնտեսության մեջ ծագած խնդիրներին, Հայաստանի տնտեսական ակտիվության աճն ապրիլին մարտի համեմատ մի բան էլ ավելացել է։ Ավելացել է նաև արտաքին առևտրի շրջանառությունը, խոսքը ինչպես ներմուծման, այնպես էլ արտահանման մասին է։ Ներմուծումն աճել է ավելի քան 24%-ով, արտահանման աճն էլ հասնում է 19.8%-ի։ Ու որքան էլ կարող է տարօրինակ լինել, դա տեղի է ունեցել, ինչպես Էկոնոմիկայի նախարարն է ասում, վերին Լարսի անցակետում ստեղծված խցանումների պայմաններում։ Արդեն տևական ժամանակ կա այս խնդիրը։ Հայկական բեռնափոխադրողները բախվել են լուրջ դժվարությունների հետ, շաբաթներով չեն կարողանում հատել սահմանը, փչանում ու որակազրկվում է տեղափոխվող բեռը, բայց պարզվում է նույնիսկ դա չի խանգարել, որ մեր արտահանումը գրեթե 20%-անոց աճ արձանագրի, իսկ ներմուծումը ավելի քան 24%-անոց։ Ստացվում է, որ Լարսում իհայտ եկած դժվարությունները մի բան էլ նպաստել են բեռնափոխադրումների ավելացմանը, թեև թվում էր, թե հակառակը պիտի լիներ։ Խոչընդոտների ու ծագած դժվարությունների պայմաններում ավելի շատ բեռնափոխադրումներ են իրականացվել։ Մարտին արտաքին առևտրի շրջանառությունը կազմել էր $677 միլիոն, արդեն ապրիլին կազմել է $805 միլիոն։ Հայտնի է, որ Հայաստանի արտաքին առևտրի շրջանառության հիմնական մասն իրականացվում է հենց վերին Լարսով։ Անդրադառնանք ևս մեկ օրինաչափության։ Հայտնի է, որ արտահանումն ուղիղ կապ ունի ազգային արժույթի վարքագծի հետ։ Ազգային արժույթի ամրապնդումը խնդիրներ է ստեղծում տնտեսության արտահանելի հատվածի համար։ Արտաքին շուկաներում այն բախվում է մրցակցության ու իրացման դժվարությունների հետ։ Սա պարզագույն տնտեսագիտական օրինաչափություն է, որից ևս մեր տնտեսությունը շեղվել է։ Մարտի վերջից ապրիլի սկզբից սկսած դրա ամրապնդվում է։ Դոլարի և եվրոյի նկատմամբ ազգային արժույթի արժևորումը հասնում է գրեթե 10%-ի։ Շուկայում այնպիսի փոխարժեքներ են ձևավորվել, ինչպիսիք չեն եղել առնվազն վերջին 7-8 տարիներին, ու դրա հիմնական պատճառն ազգային արժույթի ամրապնդումն է, որը թվում է, թե պիտի խոչընդոտներ ստեղծեր հայկական ապրանքների արտահանման համար, բայց պաշտոնական վիճակագրության հրապարակած ցուցանիշներն այլ բան են փաստում։ Դրանք հիմք են տալիս ասելու, որ այդ օրինաչափությունն այնքան էլ մեր տնտեսության համար չէ, որ ազգային արժույթի ամրապնդումն այնքան էլ չի խոչընդոտում տնտեսության արտահանելի հատվածի զարգացումներին, որ այդ պայմաններում արտահանումը կարող է լավ էլ աճեր գրանցել ու ընդլայնվել, որ բեռնափոխադրումների հետ կապված դժվարությունները որքան շատանում են, այնքան ավելի շատ են արտահանում ու ներմուծում։ Սա հավանաբար հայկական ֆենոմեն է, որը դեռ պարզ չէ, թե ինչի հետ կարող է կապված լինել, բայց այդ կապը մի օր հավանաբար դուրս կգա ջրի երես։ Փաստն այն է, որ այս պահին պաշտոնական վիճակագրության արձանագրումներն էապես շեղվում են տնտեսական օրինաչափությունների
գիտությունների տրամաբանությունից, եւ Հայաստանի տնտեսության այս տարվա զարգացումների վերաբերյալ մասնագիտացված կառույցների հնչեցրած գնահատականներից։ Այդ կառույցները համատարած սխալվել են իրենց կանխատեսումներում ու հաշվարկներում, թե կան այլ պատճառներ, դեռ հավանաբար ժամանակ կլինի անդրադառնալու։ Ուղղակի ավելացնենք, որ այս տարի եւս տնտեսական ակտիվության ամենամեծ բաղադրիչներն են առևտուրն ու ծառայությունները, մինչդեռ 4 ամսում արդյունաբերությունն աճել է ընդամենը 2.6%-ով.